սիրելի հեռուստադիտող, մենք այժմ գտնվում ենք Մալացիա Սեբաստիա համայնքում տեղակայված Երևան Սիթի սուպերմարկետի հարևանությամբ գտնվող Վեգա խանութսրահի համակարգիչների բաժնում։ Այժմ առաջարկում եմ ոտնել Ապրանքագետ Արթուրին և ուղղել մեզ հուզող հարցերը։ Բարև ձեզ, Արթուր։ Բարև ձեզ։ Ինձ առաջին հարցը, որ հետաքրքրում է, կարծում եմ ոչ միայն ինձ կհետաքրքրի, այլ նաև բազմաթիվ հեռուստադիտողների, արդյոք եկել է այն ժամանակը, որ նոթբուքը կարող էր հզորությամբ փոխարինել ստացիոնար համակարգիչներին։ Իհարկե, արդեն բավականին հզորացել են նոթբուքերը, յուրաքանչյուր համակարգիչները առհասարակ, և արդեն վստահորեն կարելի ասել, որ եկել է ժամանակը, երբ նոթբուքերը, յուրաքանչյուր համակարգիչները կարող են լիարժեք փոխարինել մեծ օֆիսային դեսքթոփներին։ Նախ և առաջ կուզենայինք հաճախորդներին ծանոթացնել ընդհանրապես համակարգչային շուկայում ուղություններին, դա դեսքթոփ և լապթոփ ուղություններն են, երկու հիմնական ուղություն, դեսքթոփը դա մեզ բոլորիս ծանոթ օֆիսային համակարգիչներն են, երբ կամ մեծ արկղ և մեծ մոնիտոր, իսկ լապթոփը դա այն համակարգիչներն են, որոնք բացվում են, որոնք դրվում են սեղանի վրա, տեղափոխվում են, մոբիլ են իրենց կառուցվածքով, որոնք բաժանվում են երկու խմբի՝ նոթբուքեր և նետբուքեր։ Նոթբուքերը նետբուքերից տարբերվում են նրանով, որ ունեն ավելի հզոր պրոցեսոր, ավելի մեծ հիշողություն և կոմպակտ դիսկեր կարդալու հնարավորություն։ Հասկանալի է, շնորհակալություն, և կասեք, թե ինչի վրա պետք է կենտրոնանալ նոթբուք ընտրելիս։ Առաջին հերթին պետք է ուշադրություն դարձնել բրենդերի վրա, թե ում արտադրանքն է դա։ Հիմնականում այս ոլորտում հզոր են ամերիկյան և ճապոնական ֆիրմաները, ես կուզենայի օրինակ նշել Toshiba ընկերությունը ճապոնական, ամերիկյան Dell ընկերությունը, HP ընկերությունը, հայտնի Acer արտադրողը, դա Տայվանի ցակում ունեցող ընկերություն է, սրանք շատ հզոր բրենդեր են, որոնց արտադրանքին կարելի է լիարժեք վստահել։ Իսկ ինչ վերաբերվում է ֆունկցիոնալ առավելություններին, առանձնահատկություններին, ես կառաջարկեմ մոտենալ մեզ տեսականուն և ավելի կոնկրետ ուսումնասիրել այդ հնարավորությունները։ Ինչպես տեսնում եք, տեսականին բավականին բազմազան է և առաջի հայացքից դժվար է կողմնորոշվել, թե որ նոթբուքը ընտրել։ Նոթբուք ընտրողները առաջի հերթին պետք է հստակ հասկանան, ինչի համար են նրանք գնում տվյալ սարքը։ Եթե նրանք գնում են զուտ ինտերնետը ուսումնասիրելու համար կամ թեթև օֆիսային աշխատանքների համար, կարելի է բավականին մատչելի նոթբուք գնել, սահմանափակվել փոքր մինիմալ ֆունկցիոնալ հնարավորություններով, մինիմալ հիշողությունով։ Օրինակ, ես կարող եմ այստեղ նշել, որ մեր բոլոր նոթբուքերի վրա բարփակված են հատուկ պիտակներ, որոնց վրա բավականին մատչելի ձևով ներկայացված են նոթբուքի հնարավորությունները։ Տեսեք, առաջին հերթին ուշադրություն ենք դարձնում պրոցեսորի արագությանը։ Այստեղ նշված է 1.5 գիգահերց։ Դա նշանակում է, որ տվյալ պրոցեսորը 1.5 միլիարդ գործողություն է կարող անել մեկ վայրկյանի ընթացքում։ Դա բավականին մեծ թիվ է, բայց այսօրվա արդեն գերհզոր պրոցեսորների շարքում սա համարվում է բավականին մատչելի բյուջետային պրոցեսոր։ Երկրորդը, ինչի վրա կարելի է դարձնել ուշադրությունը, դա պրոցեսորի կարգը, այսինքն ինչ ենթա մոդել են այրենց ներկայացնում։ Օրինակ, հայտնի բրենդեր կան AMD կամ Intel, բոլորը գիտեն դրանց մասին, բայց Intel-ը իր հերթին արտադրում է Celeron տեսակի պրոցեսորներ և արտադրում է Core տեսակի պրոցեսորներ, Core i3, Core i5, Core i7, իհարկե Core i3 կամ i5 կամ i7 պրոցեսորները Celeron-ից ավելի բարձր դասի են և համապատասխանաբար նրանց աշխատանքային հաճախականությունը ավելի բարձր է։ Երկրորդ պահը դա հիշողությունն է, անգլերեն տառերով նշված է RAM, որը նշանակում է Random Access Memory, այսինքն հիշողություն, օպերատիվ հիշողություն, ինչպես մենք ավելի սովոր ենք կոչել, 2 գիգաբայտ։ Ունենք նոթբուքեր 4 գիգաբայտ, պատահում են մինչև 8 գիգաբայտ հիշողությունով։ Ինչքան հիշողությունը ավելի բարձր է, այդքան պրոցեսորը ավելի արագ է կարում աշխատի, ավելի արագ է կարում կատարի գործողությունները։ Եթե գնորդը նախընտրում է ընտրել նոթբուք, որը օգտագործվելու է խաղերի համար, ցանկալի է, որ թե պրոցեսորը, թե հիշողությունը լինեն մաքսիմալ հզոր, որովհետև ինտերնետային ռեսուրսները այդքան հիշողություն չեն պահանջում, բայց խաղերը այսօրվա շատ հզոր են և պահանջում են հզոր ռեսուրսներ։ Մեր գնորդների մոտ շատ ժամանակ այսպիսի հարց է առաջանում, որ եկեք գնենք մատչելի նոթբուք, քանի որ երեխան միայն խաղեր է խաղալու, դա սխալ կարծիք է, հենց խաղերի համար պետք է գնել ամենահզոր նոթբուքը, իսկ մնացած ամեն ինչի համար կարելի է գնել մատչելի նոթբուք։ Մյուս պահը, որի վրա կուզենամ դարձնել ձեր ուշադրությունը, դա
HDD կոչվող հիշողությունն է, hard disk drive, որը նշանակում է ներսում տեղաբաշված Winchester-ի, այսինքն իր մշտական հիշողության ծավալը։ Այսօր մինիմալ ծավալը համարվում է 320 GB-ը։ Պատահում են 500 GB եւ ընդհանուր 1 TB, այսինքն 1000 GB հիշողությունով notebook-ը։ Նույնիսկ 2 TB կարող են պատահել, դա իհարկե ազդում է գնի վրա, գինը կտրուկ բարձրանում։ Խաղային notebook-ներ գնելիս շատ կարևոր է ուշադրություն դարձնել notebook-ի մեջ տեղաբաշված վիդեոկարտի առկայությունը։ Քանի որ առանց վիդեոկարտի notebook-երը խաղային ռեժիմով գերծանրաբեռնում են պրոցեսորի աշխատանքը եւ լուրջ խաղեր գրեթե հնարավոր չէ խաղալ։ Ուշադրություն դարձրեք այս երկու հզոր արտադրողների վրա, Ati Radeon եւ Nvidia, այս երկու համաշխարհային գիգանտներն են այս ոլորտի, որոնք արտադրում են վիդեոկարտեր հատուկ բոլոր տեսակի notebook-երի մեջ տեղավորելու համար։ Եթե նշված է notebook-ի վրա, որ ինքը օժտված է Ati Radeon կամ Nvidia քարտով, դա նշանակում է, որ տվյալ notebook-ը լիարժեք կարող է օգտագործվել որպես հզոր խաղերի համար։ Շնորհակալություն բացատրության համար, իսկ այժմ կասեք, անհրաժեշտ է արդյոք notebook-ը ընտրելիս ուշադրություն դարձնել մարկոցի եւ անաղմուկ աշխատանքի վրա։ Իհարկե, մարկոցը կայանում է notebook-ի գլխավոր բաղկացուցիչ մասը։ Ցանկացած notebook-ի ետնամասում կարող եք տեսնել տեղաբաշված մարտկոցը։ Մարտկոցը շատ հեշտությամբ դուրս է գալիս notebook-ի վրայից։ Սա մարտկոցն է, ինչպես տեսնում եք, նա բավականին թեթև է եւ չի խանգարում notebook-ի տեղափոխման համար, շատ կոմպակտ է, տեսեք, մի հպումով կարելի է փակել մարտկոցը եւ տեղադրել։ Մարտկոցի ամենագլխավոր հատկանիշը դա իրեն ծավալն է, էլեկտրոէներգիայի ծավալը, որը նա կարող է իր մեջ կլանել եւ հետագայում թույլ տա ձեզ օգտագործել համակարգիչը առանց հոսանքի ցանցից օգտվելու։ Նորմալ ստանդարտների սահմաններում ցանկալի է, որ մեկ լիցքավորումից մարտկոցը աշխատի 10 ժամ, նույնիսկ որոշ մոդելներ աշխատում են 12 ժամ։ Իսկ ստենդբայ ռեժիմում, այսինքն անջատված վիճակում, նա կարող է ընդհանուր մի քանի օր պահել լիցքը։ Ինչ վերաբերում է անաղմուկ աշխատանքին, այստեղ նույնպես շատ կարևոր է հովացման համակարգի անաղմուկ աշխատանքը, քանի որ սարքը ներառում է իր մեջ պրոցեսոր, որը տականում է աշխատանքի ընթացքում, եւ նրա վրա կա հատուկ հովացման համակարգ, որը որ նորմալ notebook-երի մոտ բավականին անաղմուկ է։ Միայն բացարձակ լրության դեպքում, օրինակ գիշերը աշխատելիս, կարելի է շատ թեթև լսել նրա ձայնը։ Եթե այդ համակարգը սկսում է բարձր աղմկել, դա նշանակում է, որ notebook-ը ժամանակ է արդեն սերվիս կենտրոն այցելի եւ մաքրվի ներսում կուտակված փոշին, քանի որ այդ փոշինը դառնում աղմուկի պատճառ։ Արդյոք ասեք, թե դուք որ notebook-ը կընտրեք ընտրության դեպքում։ Մեծ սիրով ես արդեն վաղուց օգտագործում եմ notebook, թե տանը, թե գրասենյակում։ Անձամբ ես իմ ընտրությունը կանգնեցել եմ Toshiba բրենդի վրա։ Ընտրել եմ միջին սեգմենտի notebook, ոչ շատ թանկ, քանի որ հիմնականում օֆիսային աշխատանքների համար է։ Ինձ գոհացնում է իր հուսալիությամբ։ Մյուս բրենդներն են բավականին որակով, ուղղակի Toshiba-ն արդեն երրորդ notebook-ն է, որ ես օգտագործում եմ, բոլորից շատ գոհ եմ եղել որակի համար։ Կան արդյոք այնպիսի մանրուկներ, որոնք գնորդները չեն կարող անզեն աչքով տեսնել։ Իհարկե, առաջին հայացքից notebook-ի վրա նկատվում է էկրանը եւ ստեղնաշարը, սակայն եթե վերցնենք notebook-ը իր կողքի կամ ետնամասում, շատ հետաքրքիր մանրուկներ կան, որոնք հիմա մենք կնշենք։ Տեսեք, կան USB մուտքեր, ցանկալի է, որ USB մուտքերի քանակը լինի մինիմում 2 կամ 3։ Որոշ notebook-երը միջև 4 մուտքեր ունենում են։ Շատ կարևոր մանրունք է, բայց հաճելի մանրունք է։ Տեսեք, USB մուտքերից մեկը նշված է կապույտ գույնով։ Սա նշանակում է, որ սա նոր ստանդարտի USB մուտք է, USB 3 ստանդարտն է, որի արագությունը մի քանի անգամ գերազանցում է նախորդ USB 2-ը։ Շատ օգտակար ֆունկցիա է։ HDMI մուտքն է շատ կարևոր։ Հիմա գրեթե բոլոր հեռուստացույցները ունեն այս մուտքը եւ HDMI կաբելի միջոցով թվային ազդանշանը անմիջապես notebook-ից կարող է փոխանցվել հեռուստացույց եւ notebook-ը օգտագործվել որպես media center, այսինքն դուք կարող եք բոլոր մեջի ֆայլերը դիտարկել մեծ էկրանի վրա։ LAN մուտքը իհարկե ինտերնետի համար, գրեթե բոլոր notebook-ները օժտված են նաեւ Wi-Fi մոդուլով, որի շնորհիվ առանց լարի կարող են միանալ
ինտերնետին, Wi-Fi-ի միջոցով, անալոգային VGA ելքը գրեթե նոր մոդելների մոտ նա արդեն բացակայում է, քանի որ չի օգտագործվում, HDMI-ը լիարժեք սրան փոխարինում է։ Եվ նոթբուքը գնելիս անպայման ուշադրություն դարձրեք տեսախցիկի, վերին մասում տեղավորված է տեսախցիկ եւ փոքրիկ բարձրախոս, որի միջոցով կարող ենք օգտագործել մեր ընկերների, ծանոթների հետ հերակապ հաստատելիս, օրինակ Skype ծրագրով, շատ կարևոր է, ինչպես նաև ստեղնաշարն է շատ կարևոր, ցանկալի է, որ ստեղնաշարի վրա լինի լրացուցիչ թվերի ստեղներ, ինչպես նաև կարևոր է SD քարտի մուտքի հնարավորությունը, ինչպես տեսնում եք, ֆոտոապարատներից, ֆոտոխցիկներից կարող ենք այստեղ տեղավորել SD քարտը եւ շատ արագ ինֆորմացիան ներբեռնել համակարգչի մեջ։ Իհարկե բոլոր նոթբուքերը նաև ունեն այսպիսի հատուկ մաս, որտեղ մատի հպումով մկնիկը շարժվում է էկրանի վրա եւ լիարժեք փոխարինում է սովորական մկնիկներին, որոնք բավականին մեծ տեղ են գրավում։ Գրեթե այսքանը, ինչպես նաև կուզենայի նշել, որ ուշադրություն դարձրեք բարձրախոսների վրա, նրանք պետք է լինեն անպայման երկու հատ, որպիսի ստերեո հնչողություն ապահովեն երաժշտություն լսելիս։ Իսկ աուդիո-վիդեո ելքերի մասին մենք արդեն ասացինք, կուզենայի ուղղակի նշել, որ որպես ստանդարտ կան նաև լրացուցիչ ականջակալների համար եւ լրացուցիչ բարձրախոսների համար մուտքեր այս կողմնամասում։ Դա գրեթե բոլոր նոթբուքերում է։ Այս ամենը լսելով ինձ մոտ հարց առաջացավ. Միթե եկել է ժամանակը, որ այլևս անհրաժեշտ չէ գնել ստացիոնար համակարգիչ։ Իհարկե ոչ, չեմ կարող համաձայնվել այդ կարծիքի հետ։ Ստացիոնար համակարգիչը ունի եւս իր առավելությունները։ Նախ եւ առաջ ամենագլխավոր առավելությունը դա մատչելի գինն է։ Այսօր ստացիոնար համակարգչի կան հատուկ առաջարկներ, որոնք շատ ավելի մատչելի են, քան ասեն նոթբուքերը։ Երկրորդ առավելությունը դա այն է, որ նույն գումարը ծախսելով դուք ստանում եք ավելի մեծ չափսի էկրան։ Եվ ի վերջո երրորդ առավելությունը դա այն է, որ հետագայում ծախսելով չնչին գումարներ դուք կարող եք համալրել ձեր դեսքտոփ համակարգիչը լրացուցիչ սարքերով, օրինակ ավելացնել վիդեոկարտեր, հզորացնել այդ վիդեոկարտերը, ավելացնել հիշողության ծավալը։ Այդ իսկ պատճառով այս համակարգիչները դեռևս պահանջարկ են վայելում մեր շուկայում։ Ինչպես տեսանք, համակարգիչ ընտրելիս շատ կարևոր են մասնագիտական խորհուրդները։ Վեգա խանութ սրահում կան այնպիսի մասնագետներ, ովքեր սիրով կպատասխանեն ձեզ ուզող բոլոր հարցերին։